Ողջույն. Հատկապես, որ իմ խոսքը ուղված է մամաներին, սիրելի մամաներ, ես ձեր համար մի փոքր գաղտնիք եմ բացելու, թե ոնց դուք կարող եք ընդհանրապես չմտածել, որ կարիերան ավարտվում է երեխա ունենալուց հետո. Կան մարդիկ, ովքեր տանջվում են այդ մտքից, թե վսյո դգի, ես լինեմ լավ մամա, դրկեմ իմ բալիկին, թե տակության ժամանակ թողնեմ, որովհետև իմ շեֆը ինձ գործի է կանչում, այդ մտքերը ով ունի դալիճում։ Կան մարդիկ, ովքեր մտածում են, որ երեխայի հետ դաս սովորել է, նկարել է, խանգարի իրեն լավ վաստակել ու ֆինանսապես լինել այնպիսի մամա, որ 10-րդ դասարանում երեխայի դպրոցն ավարտելուց կարողանա նվիրել մեքենա, այլ ոչ թե քրիչների հավատացում։ Ես այդպիսին եմ։ Ու երբ որ ես բալիկներ ունեցա, մտածում էի իմ տնտեսագետի կարիերան, իմ ձեռքբերումները ավարտվում է այդ կետում, որովհետև ես ուզում էի դրկել իմ բալիկին, ես ուզում էի դաս ինքս սովորեցնել, ես չէի ուզում իմ երեխային թողնել հարևանի կամ բարեկամի մոտ ու վազել աշխատանքի։ Արդյոք դուք էլ ուներ դալիճում այդ մտքերը, արդյոք վախենում էր, որ կկործներ ձեր ամենալավ տարիքը։ Գիտեք, այսպիսի միտքեր առաջանում իմ մոտ։ Մեծացնում եմ երեխայիս, դառնում 35-38 տարեկան, ով է ինձ աշխատանքի ընդունելու այդ տարիքում։ Տեսնում եք դուք հայտարությունները։ Միջև 25 տարեկան բարետես գեղեցիկ առնվազն 5 տարվա աշխատանքային փորձով։ Ինչ փորձով? Ճաշ եփելու, պամպերս փոխելու, դաս սովորեցնելու, ունենք փորձ։ Գիտեք, այդ բոլոր վախերս հոտը ցնդեցին, երբ որ ես տեսա այս նախագծի հնարավորությունը։ Ինչ է տրված մեզ? Շերեպը ձեռքերից, դաս սովորելից, նկարելից, հեռախոսը ձեռքերից, ինչ են կանում, սովորում են, աշխատում են ու վաստակում։ Հիմա ինձ շատերը կասեք, դե Սվետա ջան, շատ դժվար է։ Դժվար է։ Բայց գիտեք, ավելի դժվար է, երբ որ դու լավ մամա ես, տնային տնտեսուհի, ու բալիկի հետ մտնում ես խանութ ու երեխային բացատրում ես, որ այդ գրիչը իրան պետք չի։ Ինչու? Որովհետև դու ժամանակին քո համար դժվար է եղել ճաշ եփելուց միացնել ձայնագրությունը ու սովորել նոր մասնագիտություն։ Դժվար է նաստավիկի խորհուրդներին հետևելը ու աշխատել գիշերը, երբ որ քնացնում ես երեխաներին, դժվար է։ Բայց գիտեք, ավելի դժվար է, երբ որ երեխան 18 տարեկանում հարցնի. «Մամա, իսկ ինչու ենք մենք գյուղ գնում հանգստանալու, երբ որ կա Եվրոպան»։ Հիմա այստեղ յուրաքանչյուրս ունենք հնարավորություն օգտվել մեր ու ձեր ամենակարևոր գլխավոր հնարավորությունից։ Եկեք ռեալ դատենք, ձեզանից ով է հնարավորություն ստացել տանը անվճար առանց ներդրումների նոր մասնագիտություն սովորել, որը վաղը, թեկուզ մի տարի հետո, 5 տարի հետո։ Ես պապայիցս ունեմ ժառանգած միլիոններ, ես կլինեմ լավ մամա, լավ հարս, ճաշ եփեմ ու հետո էլ պապայիս միլիոններ ժառանգեմ, ոչ մեկս։ Այսինքն, եկեք ռեալ դատենք, մեր ու իմ ու ձեր համար սա այս նախագիծը, մեր կյանքի գլխավոր հնարավորությունն է, միակ հնարավորությունն է։ Ու եթե մեզանից որևիցե մեկը այս դռնից դուրս չա ու որոշի, որ իր համար դժվար է, որ հիասթափվում է, որ ծանձրանում է, որ այս տելեգրամի չատերը ծնկ ծնկ նյարդայնացնում են, այդ մարդը 10 տարի հետո կանգնելու է հայլու առաջ ու չի կարողանալու մեղադրել ոչ պետությանը, ոչ նախարարին, ոչ մեկին, որովհետև իրեն տրված է եղել այս հնարավորությունը ու հենց ինքը բաց է թողել։ Հիմա ինձ կարծնեք, ոնց համատեղել մամա, իսկ ես 3 բալիկների մամա եմ, ասեմ տակ տեղի չեմ խոսում, երկրորդ դասարանցի աղջիկ ունեմ, ում դասերը ես եմ սովորեցնում, նկարում եմ 4 տարեկան աղջիկաս հետ, պուճուր բալիկս 11 ամսական է, ով 24 ժամ իմ ձեռքին է։ Հիմա հարց, ոնց համատեղել տնային գործեր, երեխաներ, բիզնես, սովորել, զրույցներ, մոտիվացիա, ոնց անել այդ ամենը։ Ինձ օգնության է եկել հին հունական առասպելները, չզարմանալ։ Նույնիսկ հին Հունաստանում աստվածների 4-ը տրանայք են
ու իրենք օգտագործում էին 4 հմտություններ, որոնք, եթե մենք յուրաքանչյուրս օգտագործենք, մենք կդառնանք հաջողակ եւ երջանիկ դիտ։ Եկեք քննարկենք այդ հարցը։ Ո՞վ էր նրանցից մեկը։ Նրանցից մեկը Հերան էր, ով ընտանիքի, սիրո, երեխաների խնամակալն էր։ Այսինքն, եթե կինը իր մեջ ունի Հերայի հատկությունները, ճաշն է բաց, է տունը մարդված, է երեխաները սիրով լցված են, դա նորմալ է։ Հաջորդ մեր Աստվածուհին դա ղեկավարման ճիշտի ու կազմակերպչական ճիշտի շնորհն է։ Սիրելի կանայք, ինչքան է լավ պատրաստել, դուք պետք է ինչ որ ոլորտում կազմակերպեք, որովհետև կնոջ բնությունը դրա համար է։ Հաջորդ Աստվածուհին, նա կոչվում էր Աֆինա։ Ո՞վ էր նա։ Նա ազատության խորհրդանիշն էր, ով անընդհատ փնտրում էր, ով է ինքը այս կյանքում, որովհետև անկախ նրանից դու ո՞վ ես հասարակության մեջ, քո ընտանիքում, ղեկավարման ճիշտում, գալիս է մի պահ, երբ որ դու ինքդ չես հարց ես տալիս. Ո՞վ եմ ես, ինչ առաքելություն ունեմ։ Եկեք քննարկենք այս պրոյեկտում յուրաքանչյուր ճին հնարավորություն ունի իր ընտանիքի ողջին, երեխաներին դժկան, ղեկավարման ձիրք ու կազմակերպչական հմտությունները օգտագործել, լինել ազատ եւ ամենակարևորը յուրաքանչյուրս, ես եւ դուք, այստեղ բացի գումար վաստակելուց ունենք առաքելություն։ Մենք յուրաքանչյուրս առնվազն մեր շրջապատից 10 կնոջ կյանք որակական փոխում ենք։ Ասեք, որ դա երջանկություն է։ Ես երջանիկ եմ դրա համար։ Իսկ դուք, ուղղակի հիմա մի բան եմ ուզում ձեզ հարցնել։ Արդյոք դուք պատրաստ եք համատեղել Աստվածուհիների շնորհները որպես կին ու լինել երջանիկ, հաջողակ եւ հարուստ։ Պատրաստ եք։ Այո։ Եկեք ստուգենք։ Եկեք ստուգենք։ Դա այսպեսի մի հատ ստուգման ձև։ Այսպեսի հարց։ Դուք պատրաստ եք հենց հիմա կանգնել։ Այո, ինչու են կեսը նստած, իսկ կեսը կանգնած։ Շատերն են ասում, այո, ես պատրաստ եմ այս բիզնեսում ընտանիքի ճոխքին հաջողել, իսկ մնացածը ոչ թե ասում են, այլ անում են։ Եկեք այստեղ բոլորս լինենք այն մարդիկ, ովքեր կասեն ու կանեն։ Դե ինչ, մինչ տնորենի ստատուս։ Նորակալ եմ։